87 տարեկանում ծանր հիվանդությունից մահացել է Կիպրոսի թուրքերի նախկին առաջնորդ Ռաուֆ Դենգթաշը։ Նա Կիպրոսի թուրքերի անկախության կողմնակիցներ եւ Կիպրոսի երկարատև հակամարտության առանցքային գործիչներից։ 1984-ին Թուրքիայի կողմից Կիպրոսի հյուսիսային հատվածի բռնազավթումից հետո Կիպրոսը բաժանվեց երկու՝ հունական եւ թուրքական մասերի։ Ռաուֆ Դենգթաշը 1983 թվականին հիմնեց հյուսիսային Կիպրոսի թուրքական հանրապետությունը, նախագահ եղել մինչեւ 2005 թվականը։